Արևածագի միջնակարգ դպրոցի մարզադահլիճն է, մարզական պատի եւ բասկետբոլի օղակի առկայությունն են հուշում միայն, որ այստեղ երբևէ ֆիզկուլտուրայի պարապմունքներ են անցկացվել։ Մոտ 20 տարի դահլիճի դուռը կողպված է, ուսուցիչների եւ աշակերտների մուտքն այստեղ արգելված։ Երեխաների անվտանգության նպատակով տարիներ առաջ անգամ պատուհաններն են դրսից ցանցապատվել։ Օրեցօր քանդվող մարզադահլիճի վերաբերյալ դպրոցում որևէ մեկը մասնագիտական գնահատական տալ բնականաբար չի կարող։ Ուսուցիչները ենթադրում են միայն, որ պատճառը կառուցման սխալ նախագիծն է եղել, ինչի արդյունքում ջրահեռացում չի եղել ու անձրևաջրերը պատի մեջ են լցվել։ Գալիս են, նկարում, գնում, որ ասում է սայլը տեղի թիսրարժում, հիմա մեր դահլիճի գործը տենց է։ Իսկ աշակերտներն արդեն հարմարվել են պարապմունքները դրսում անցկացնելու կամ էլ դրա փոխարեն այլ բանով զբաղվելու մտքին, այլ տարբերակ չունեն։ Ընդամենը դրսում մի ամիս կամ ամիս ու կես կարողանում են նորմալ ֆիզկուլտուրայի ժամեր անցկացնել, նրանից հետո արդեն դասարաններում, եւ դասարաններում էլ հնարավոր չէ, որովհետեւ ինչով զբաղվեն երեխաները, խաղում են, առողջ ապրելակերպի թեստեր են լրացնում, այդպես է անցնում ժամերը, ինձ թվում է դա անիմաստ հոնցով ժամերը լինում է։ Կաշվիցը դուրս ես գալի, որ դասանում երեխունը ասես, ես տեսնես գտնում վերում տալի կամ դարձումներ, անընդհատ երեխեն դարձում, ինչ լինում էլի դա, կամ ասենք հա, բանա, ցածկա գանտերներով ինչ-որ մի բան, բայց դա էլ չես կարողանում անես միշտ։ Չգիտեմ, անարդյունավետ ժամեր են դառնում։ Այս դպրոցում ավերակներ հիշեցնող այլ հատվածներ էլ կան, օրինակ հանդիսությունների դահլիճը, դասասենյակներում էլ վիճակը հուսադրող չէ, դրանցից 1-2-ում միայն վերանորոգման կոսմետիկ աշխատանքներ են կատարվել բարերարների տրամադրած միջոցներով։ Գրեթե նույն անմխիթար վիճակում է նաև մարզի մեկ այլ կրթօջախ, Մեծայրումի միջնակարգ դպրոցը։ Այս շենքում վերանորոգման աշխատանքներ վերջին անգամ 1972-ին են կատարվել։ Դպրոցը հիմնանորոգման կարիք ունի և ասենք ներդրումը շատ մեծ պետք է լինի, որովհետև տիպային դպրոց է, 3 մասնաշենքից, որոնք մեկ մյուսի հետ փոխկապված են, ամեն մի մասնաշենքը երկհարկանի է։ Մենք փորձում ենք պահպանել այն, ինչ որ մենք ունենք, նույնիսկ գույքն է, ասենք, արդեն շատ մաշված, և էդ էլ ամեզ մեծ նեղություն պատճառում, երբեմն նույնիսկ նորմալ աթոռ չեն կարող գտնենք, որ երեխային ասենք իր զգեստը չփչացնի։ Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայադյանն ասում է, որ մարզում վերջին տարիներին հիմնականում ուշադրություն է դարձվել այն դպրոցներին, որոնք տուժել են 88-ի երկրաշարժից։ Այդ պատճառով էլ հիմնական ներդրումները ուղղվել են Սպիտակի, Գուգարքի, Վանաձորի ու Ստեփանավանի կրթօջախներին։ Հուսով եմ, որ առաջիկայում նաև Արևածագի մարզադահլիճի խնդիրը մեզ համար կդառնա առաջնային խնդիրներից։ Մեծայրումի դպրոցը հիմնանորոգման խնդիր չունի, հիմնականում ունի գույքի կահավորման խնդիր։ Մենք իհարկե այդ հարցը դպրոցի տնօրենի հետ մեկ անգամ եւս կքննարկենք։ Պահպանման գումարներում, եթե դպրոցը բավարար գումարներ ունի եւ ասենք հաշված աշխատավարձի մասը, եթե ազատ գումարներ մնան, մենք կպայմանավորվենք որոշակի գումար նաև կնախատեսենք։ Իդեպ Արևածագի և Մեծայրումի դպրոցները գյուղական համայնքների այն փոքրատիվ դպրոցներից են, որոնցում աշակերտների թիվը գերազանցում է 100-ը։ Արևածագի միջնակարգ դպրոցում սովորում է 143, իսկ Մեծայրումի միջնակարգ դպրոցում 125 աշակերտ։ Վերջին 10 տարում այս թվերը գրեթե անփոփոխ են։ Այս գյուղը բավականին երիտասարդ է, ընտանիքներ ունենք, որ 5-6-7 երեխա ունեն, երեխաների թիվը բավականին մեծ է, մոտ 200 երեխա ունենք, 350 ընտրողների դիմաց։